Ուրպատ դասներեք հուլիսի երեկոյան ժամի 9-ին Շահզույան գետրոնինգից գտնվող գարադան մեջ կազմակերպվեցավ բանացայինի ամառնային երկի փարադոնը, որուն ներկա գտնվեցան ավելի քան 5000 հայորդիներ։ Փարադոնին իրենց մասնակցությունը բերին երկիչներ Մանուկ Մինասյան, Կարմեն Աջեմյան, Գարո Գաբուդագյան, Վիգեն Գիշչեկենյան, Արարատ Ահարոնյան, Լիզա Սվաջյան, Հրաչ Գայձակյան և Շակե Բաղդասարյան, որոնց ընկերակցեցավ Խաչիկ Մալխասյան իր նվակախումբով, որ առաջին հերթին նվակեց The Pirate երաժշտական գդորը։ Աբա, պարադոնին պացման խոս կարդասանեց բանացային ընդանիքին անունով Սակո Նոխուդյան, որ նգադել դվավ թե ամառնային երկի այս պարադոնը նվիրված է բանացայինի հավադարի մունգնթիրներուն, որոնք պոլոր բարականերուն, նույտաբես և պարոյաբես, միշտ իրենց սիրելի գայանին կողքին կգանքնին։ Վանացային միշտ իր ունգնթիրներուն կընկերակցի և անոնց հավադարիմ ընկերն է Հայաստանեն հասնող բանջադիրական գանչը հարազատորեն սպիրկահայության հասցնելով, հայդարարեց Նոխուդյան։ Հազարավոր հայորդիներուն խոսք ուղեց նաև գայանի դնորեն Ավետի Սկիդանյան, որ հաստատեց թե վանացայինի քոյության առանցքը իր ունգնթիրներուն բանակն է, շնորհակալության խոսքեր ուղելով բոլոր ներկաներուն, գայանին հավադարիմ ունգնթիրներուն, որոնք միշտ պատրաստ են իրենց նպաստը բերելու իրենց գայանին պարգավաճման և առավել հզորացման աշխատանքին։ Ավետի Սկիդանյան այս առիթով խոստացավ վանացայինը բահել և առավել զարգացնել իբրևս սպիրկահայության հարազատ ցայնն ու լավակույնը։ Ան շնորհակալություն հայտնեց պարադոնին մասնակից երկիչներուն, նվակախումբի ղեկավար Խաչիկ Մալխասյանին, Մուրճ ամդի քաղաքապետ Անտրանիկ Մսրլյանին, երեսփոխան Հակոբ Պակրադունին, պարադոնին հովանավորներուն և բոլոր անոնց, որոնք օժանդակեցին պարադոնին հաջողության։ Աբա, ընտած կարավ պարադոնին քեղարվեստական հայտակիրը, որուն ընտածքին մասնագից յուրականչուր երկիչ և երկչուի պեմ պարսացավ և մեկնապանեց խնամքով ընդրված հայ հարազատ երկեր, որոնք մեծ խանդավարությունը ստեղծեցին ներկաներուն մոտ։ Պարադոնի մասնագից երկիչներն ու երկչուիները հաջողեցան ներկաներուն հրամցնել հայ երկիի բայելքի բահեր, նաև ապացուցեցին թե լիպանանահայ ուժերը ամբողջապես պատրաստ են և կարողությունը ունին հարազատորեն մեկնաբանելու հայ երկը։ Մեծ ընդունելություն կդավ և խանդավարջան անգրկների բահեր ստեղծեց հայդակրին վերջին բաժինը, որուն ընթացքին նախ բոլոր երկիչներն ու երկչիները պեմ պարսացան և երկեցին Սայաթ Նովայի երկերեն գեղեցիկ շարանը, որուն հաջորդած Կավարական երկերու շարանը խանդավարջուն հասցուց իր կակատնագետին։ Աբա, երկիչ Վիգեն Գիշչեկենյան գադարեց հեղափոխական երկեր, որոնց ցայնակցեցան հանդիսատեսները։ Քեղարվեստական հայտակրին վերջին երկը եղավ Երևան Երեպունի երկը, որուն գադարողության մասնակցեցան բոլոր երկիչներն ու երկչուները։ Վանացայինի գազմագերբած ամառնային երկի այս պարադոնը եղավ քեղարվեստական մեծ և ուսանելի իրագործումը, որ արտարորեն ավանդությամբ իր վերածվի խանդավարելու համար գայանին հազարավոր ունգնթիրները հայ երկով և հարազատ երաժշտությամբ։